Մեզ իհարկե հետաքրքրական է, թե ինչ է տեղի ունենում Գրիգորիսի հետ եւ որն է Գրիգորիսի ու Ամարասի վանքի կապը։ Եւ ահա այստեղ մենք տեսնում ենք, որ Գրիգորիսի աճյունը բերվում եւ ամփոփվում է Ամարասի վանքի տեղում եւ այստեղ կառուցվում է մատուռ հանգստարան, որի վրա փաստորեն հետո ժամանակի ընթացքում քանիցս կառուցվել, վերակառուցվել են եւ նախկին եւ ներկա եկեղեցիները։ Այս առումով իհարկե ստացվում է, որ արևելյան մասերում Հայաստանի եւ արևելյան սահմանից այն կողմ քրիստոնեության տարածման սիմվոլը, այդ հատվածներում քրիստոնեական, հայկական ընդ որում, այսպես ասենք, մոդելի քրիստոնեության գլխավոր խորհրդանիշը ամփոփված է հենց այստեղ։ Այս տեսանկյունից վանքը առանձնակի գաղափարական շեշտադրումը նաև միևնույն ժամանակ քաղաքակրթական սահմանի հստակ տեղորոշում է, այսինքն ֆիքսվում էր, որ Արցախ աշխարհի արևելյան մասում հայկական քաղաքակրթության, քրիստոնեական արդեն տեսքով հայկական քաղաքակրթության արևելյան մերձսահմանային գոտի է եւ այդտեղից կարող է հայկական քաղաքակրթական միջավայրը ծավալվել ավելի դեպի արևելք։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։